Հարցը միայն քաշի եւ գնի մեջ չի կապությունը։ Հարցը որակի մասին է, առաջնը հերթ, որովհետեւ այն հացը, որ մենք գնում ենք, շատ կարեւոր է, որ լինի մեր առողջության համար բավարար։ Նա մնավանդ, երբ որ Հայաստանում օգտագործում են բավականին մեծ քանակի հաց։ Խնդիրը ես տեսնում եմ հացի որակի մեջ, եւ իհարկե դրանում դերախաղում մեծ ալյուրը, որ ներկրվում է Հայաստան։ Շատ դժվար է գտնել համապատասխան որակի ալյուր կամ ստանալ ալյուր ներմուծողներից համապատասխան ինֆորմացիա պայմանների մասին, հա, ինչպիսի ալյուր են իրենք ներկրում։ Եվ դա խնդիր է, ենթադրենք հիմա ամբողջ աշխարհում տարածված է արտադրել ամբողջական ցոլնահատուկի ալյուրից պատրաստված հաց, որտեղ ինքը իսկապես շատ ավելի առողջարար է, քան ուղղակի բարձր կարգի ալյուրից պատրաստված հացը։ Բայց դա ձեռք բերել Հայաստանում իսկապես լրջագույն խնդիր է, որովհետև ոչ բոլոր արտադրամասներն են դա օգտագործում, իսկ մի արտադրամաս, որը մենք ունենք, շատ ավելի փոքր քանակների սպառում ունի, և մեզ չեն կարողան գտնել համապատասխան ալյուր։